Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինձ զարմացնում է այն կամահրանքը, որով այս ամբիոնից ասում են, դե խոսքը մի քանի հազար դրամի մասին է։ Հարգարժան պատգամավորներ, եթե դուք լինեիք գյուղերում եւ սահմանամերձ գյուղերում, որտեղ մարդկանց ձեռքին 1000 դրամ չկա եւ մարդիկ գոյատևում են բարտերով, մի բնամթերքը փոխարինում են մյուսով եւ այդպես ապրում են տարիներ շարունակ, կհասկանայիք, որ այո, մի քանի 1000 դրամը իրենց համար եւս ելք է ստեղծված իրավիճակից եւ ընդհանրապես ինձ մոտ տպավորություն է, որ վատագույն ավանդույթները շարունակվում են, երբ որ մենք բերում ենք նախագիծ ընդդիմությունը ստեղծված ծայրահեղ իրավիճակին լուծում տալու, ասում են, դե գիտեք, վատ չի, բայց մենք գլոբալ նախագիծ ենք բերելու, սա սխալ մոտեցում է, սա ոչ արդար մոտեցում է, եւ ի վերջո պետք չէ մեզ տնտեսագիտություն սովորեցնել, մենք շատ լավ հասկանում ենք, որ սա զուտ տնտեսագիտություն չէ, սա քաղաքական որոշում է, որպիսի գյուղացին զգա, որ իր թիկունքում կանգնած է պետություն, ինչը այսօր գյուղացին չի զգում։ Ես հիմա ազգային անվտանգությունից ելնելով չեմ թվարկի, թե այսօր Հայաստանում քանի գյուղ կա, որտեղ ապրում է ընդամենը 2-3 ընտանիք։ Մենք պիտի հասկանանք, որ ահա այսպիսի նախագծերով մենք ընդհանրապես կարող ենք ցույց տալ, որ գյուղացի պետությունը գոնե այս մի քանի 1000 դրամը փոխհատուցելով քո թիկունքին կանգնած, իսկ այն կամահրանքը, որտեղ մի քանի 1000 է, դա ինչ ժեստ է, միգուցե ձեզ համար մի քանի 1000-ը ժեստ է, բայց ես կարծում եմ, որ այս ամբիոնից նման հայտարարություններ անելուց առաջ պիտի մի քիչ մտածեք այն մարդկանց մասին, ում համար պետության կողմից տարեկան 10000 փոխհատուցում ստանալը եւս հարցի